Да, вика туристы, а тут обычно нормально. Вика, ой, это смотри, вот это каска, вот это монумент. Вика, это смотри, как раз, как Ինչն ավկնի, որ ինչքան շատ մարդ կա, որտեղ մենք հյուրընկալ քաղաք ենք, հյուրընկալ մարդիկ ենք, մենք սիրում ենք տուրիստներ, մենք սիրում ենք ցույց տալ, պատիվ տալ, տան ենք գառնի, կել, կել, ես քաբաբից քորցիս, դեղի պան ինչ չես կերել։ Մի խոսքով, մեր հյուրընկալ քաղաքի մասին, մենք շատ ենք սիրում ենք քաղաքը, ես, նստեմ նաև դուք, ու երգում ենք Երևանի մասին, պատրաստ ենք։ Այստեղ ծնվել ես, այստեղ մեծացել, այս ճյուղը ես ստիճակը կտեր։ Պատրաստ եք, միացնեք երկու, եկեք